ինչ ես թշնամու հայացքով վրաս նայում։ Իսկ ինչ էիր ուզում, սիրով նայի, թե հոգատարությամբ։ Ոչ սիրով, ոչ էլ հոգատարությամբ նայելու կարիքը չունեմ։ Եվ այս շորերից մի քանի բաներ պետք եկել եմ վերցնեմ։ Դե վերցրու ու գնա։ Իրոք։ Իսկ եթե վերցնեմ ու չգնամ, այդ դեպքում ինչ կասես։ Եթե որոշեմ մնալ, մի մոռացիր, որ սա իմ տունն է, իմ ու իմ երեխեքի, այնպես որ ես հանգիստ կարող եմ մնալ։ Ուղղակի հիմա այդպես եմ որոշել ու գնացել եմ, բայց օրերից մի օր անպայման վերադառնալու եմ ու մնամ։ Երբեք, երբեք նման բան չի լինի անի։ Ճիշտ է, աղջիկների տունն է, բայց դու այն էլ հիմա այս նոր կարգավիճակով չես կարող գալ, այս տանը մնաս։ Տիկին ջուլետ, երբեք մի ասա երբեք։ Ու հետո, չլինի ավետդ Անուշին բերել այս տուն որպես հարս։ Իմ տղան ու Անուշը շատ երջանիկ են։ Այ դրան չհավատացի, որովհետև ճանաչելով Անուշին գիտեմ, որ նա երբեք ավետին չի ների։ Արի ու տես, որ ի զարմանս քեզ Անուշը ներել է։ Քայքայված ընտանիքի վրա երջանկություն չեն կառուցում։ Ես սա այսպես չեմ թողնի։ Ինչի՞, ուրիշի դժբախտության վրա դու երջանկություն չկառուցեցիր։ Այն ժամանակ մեր գործած մեղքերը հավասար էին։ Պաստոր են միասին են, հա՞։ Երջանիկ են։ Շնորհակալ եմ ինֆորմացիայի համար, տիկին ջուլետ։ Թե ինչի ասեցի։ Բա որ սիրեց։ Կարեն։ Ասա։ Ինչ ես անում։ Չի երևում, որ բան չեմ անում Արմին։ Անհանգստացած ես, ինքդ քեզ խոսում ես ինչ-որ։ Ում հետ չի լինում տենց բան։ Անհանգստացնող բան կա։ Ինչի ուզում ես իմանաս։ Իսկ ինչի ոչ։ Դու երևի մոռանում ես, որ կերակրող մայրերին անհանգստանալ չի կարելի։ Դե ես մոռանում եմ, մեկ-մեկ մոռանում եմ, որ կերակրող մայրը, ինչպես նաև մոռանում էի, որ հղի եմ։ Հիմա ինչ ես ուզում ասեմ։ Ասեմ, ես ու տղատ ուզում ենք մեկ-մեկ քո ներկայությունը վայելել, գոնե երեկոյան։ Ուզում եմ, որ իմ հետ միասին բարձրանա սենյակ։ Կլինի։ Ավետյան, եկար, հատ դեմ ուտես բալեց։ Չէ, չէ, ես ժամանել ինչ ուտել, դա ավելավա գնա բարգի հանգստացի։ Ավետ, մի բան եմ ուզում ասել, չեմ համարձակվում։ Ամջեղ նեղացնում ես, ես քո տղեն եմ, թե ով եմ, բան ունես ասելու, ասա ինչ համարձակություն, ինչ է եղել։ Իսօր մի սխալ բան եմ արել։ Ասա ինչ է եղել։ Անին էր եկել ինչ-որ իրեր տանելու։ Եվ? Եվ խոսքի մեջ ենպես ստացվեց, որ ասեցի քո ու Անուշի ջերմ հարաբերությունների մասին։ Մամջան, ինչի ես տենց բաներ անում։ Ավետ ջան, միամտաբար ասեցի, հետո Անի ռեակցիայից զգացի, որ Արունը տվեց գլխին։ Դու չգիտես, որ Անին վտանգավոր մարդ է։ Նա վտանգավոր է բոլորիս համար։ Ու ամենը շատ է Անուշի։
Ես քեզ թույլ չեմ տվել հասնես այստեղ։ Ինչի՞։ Դռները դբաց են միայն ամուսնուս համար։ Եթե իջնեմ քո մակարդակին, ապա պետք է ասեմ, որ դեռ պարզ չի, ով ում ամուսնու առաջ է դուռ բացել։ Կարիք կա հիշեցնելու, որ Ավետն իմ ամուսինն էր, ով քո տակ անկությունների շնորհիվ հայտնվեց քո անկողնում։ Ինչ այդպես էլ դու չմարսեցիր։ Ու կարծում եմ վերադարձիդ նպատակը ոչ թե աղջկան վերադարձնելն է, այլ կոնկրետ ընտանիքը սքանդելը։ Ու նաև Ավետի հետ քնելը։ Ես թքած ունեմ, թե դու ինչ ես մտածում, բայց մի բան վստահ եմ, ես քո ընտանիքը չեմ քանդել, քանզի այն վաղուց քանդված էր։ Աստված քեզ թույլ չտվեց երջանիկ լինել, որովհետև դու գողացար ուրիշի երջանկությունը։ Տղա ջան, ում ես ուզում, ում եմ ուզում, ճիշտը որ ասեմ չգիտեմ։ Հայց ավտալ եմ, եկել ես հասել ես դրանս մոտ, ու չգիտես ում ես ուզում։ Ես ձեր տուննա։ Հա, ինչ է բարես հարցնում։ Ես քեզ տեսել եմ, ճանաչեցի ես քեզ, իմ թորս ա, շատերն են իրան ճանաչում, հայտնի բժիշկա։ Արամ։ Հա, օպեր։ Սակո ջան, ես դուք իրար ճանաչում եք։ Հա, ճանաչում եմ, ուղղակի ուզում հասկանամ ինչ ես անում դու ստեղ, չլինի ինձ ես հետևում։ Ես ինչ եք խոսում, Սակո ջան, եթե ծանոթ հա, ներս հրավիրի։ Պապի, արի դու ներս գնա ցուրտը, լավ։ Արամ, դու հարցիս չպատասխանեցիր։ Արամ։ Կանգնի, Արամ։ Ինչ ա։ Տնցը չասեցիր, ինչ ես անում ստեղ։ Ոնց որ դու էիր ասում, քեզ հետևում էի։ Ինչի համար ցավը տարամ, ինչի։ Չգիտեմ, Սակո, չեմ կարա ասեմ, բայց գիտես ես վերջերս դու քեզ այնքան տարօրինակ ես պահում, որ ուզեցի ու որոշեցի, որ քեզ պետք ա հետևեմ, չնայած երևի կարիքն էլ չկար քեզ հետևելու ու ստեղ հասնելու։ Արմին, բարձացի վերև կգամ, հա։ Համել երեխես մենակա, տղես մենակա, գնա տղուս կողքը եղի։ Կարին, գիտես ինձ էլ չի կարելի երկար մենակ թողնել, թե պետում եմ ինչ ասում։ Դու ինձանից լավ գիտես, ինչպես կարելի է հոգտանել հղիների ու կերակրող մայրերի մասին։ Իհարկե գիտեմ, դրա համար էլ ասում եմ, բարձրացի վերև կգամ, կգամ հոգ կտանեմ, գնա։ Կբարձրանամ, բայց լավ կլիներ, որ դու ինձ ուղեկցեիր։ Արմին ջան, գնա վերև, կգամ, հա։ Ճիշտ է, չեմ հավատում գալուդ, բայց բարձրանում եմ, երեխաս երկար չմնա մենակ։ Անկախ նրանից, թե ինչ է քեզ անհանգստացնում, իմացիր, որ ընտանիքը կարևոր բան է, այն պետք է պահել ու պայպայել։ Արմին… Կար, ուզում եմ, որ գնահատես էլ ինչ ունես, ուզում եմ, որ վայել ես ամենակարևորը քո փոքրիկի ես սիրուն պահերը։ Իպր շատ մի լավ է, հիմա էլ Արմինին է հայտնվել իրա կենացներով։
Սավետի հետ։ Դուրս։ Պաստորան, չես էլ ամաչում։ Ես քո մակարդակին չեմ իջնի։ Դու դար պիտի հասնես իմ մակարդակին, որ մտածես իջնելու մասին։ Ես միշտ բարձր եմ եղել քեզանից։ Անպայման։ Ուզում ես ինձ դուրս հրավիրել, որովհետև քնել ես Սավետի հետ։ Վերջին փողոցայինի պես։ Գիտես, Անի, կապտակեի քեզ, բայց դու նույնիսկ դրան արժանի չես։ Պարոն դատավոր, շատ ճիշտ ժամանակին հայտնվեցիր, որովհետև երկու հասուն կանայք չգիտես ինչու վիճում են քեզ համար։ Ստեղ մի բան են չի, այսքան զուգադիպությունը հնարավոր չի։ Գնացինք։ Տար, դա լավագույնն է, ինչ կարող ես անել, տար, չկպնես, ես ու դու դեռ ամուսնալուծված չենք։ Ես են տեղը չի, որտեղ դա պետք է քննարկել։ Սա հենց են տեղնա, որտեղ այդ հարցը պիտի քննարկվի, որովհետև Սիրուհիդ կարծես չգիտի, որ մենք ամուսնալուծված չենք։ Սուսարա, ու դուրս արի։ Պատասխան եք տալու երկուսդ էլ։ Ես ուզում եմ, որ ես… Չհամարձակվես։ Անուշեն կիննա, ուրին ես սիրել եմ, ու մինչև հիմա չեմ կարողացել մոռանալ։ Ուրեմն այդպես է։ Դու ստիպեցիր, իսկ հիմա գնանք։ Չէ, ես կգնամ, իսկ դու մնա, միգուցե իմ շատ սիրելի ընկերուհին մի գիշեր էլ քեզ պարգևի։ Գնա, դա լավագույնն է, ինչ կարող ես անել ինձ համար։ Ես Անի հետ չեմ խոսել, մայրս է։ Ինձ ոչինչ չի հետաքրքրում, գնա, ուղղակի գնա։ Ես չեմ եկել ստեղ քո հետ իմ անձնական կյանքը քննարկելու։ Ես քեզ ուղղակի զգուշացնում եմ, ականջի դողալա։
որ Ռոզան չի կարա ամուսնացած տղամարդու կողքին լինի։ Մեկ ընդ միշտ հիշի, ուստե սերը կապ չունի, կա արժանը պատվություն։ Ռուս Քրիստոս, ում այնքան սիրուն ա Ֆրոնսիան։ Ճիշտ արած, որ գնաց Գևի հետ։ Տեսնես մի օր մեզ էլ բախտ կվիճակվի Փարիզը տեսնել։ Հելը գրի տեսել են չում ոնց հա։ Ոխ Ռուս, ասպո մեզ լիքը նվերները օռել, տենոս ինչեր օռել։ Երեխեք, երեխեք։ Ինչ արաղջի, Սատանա ես տեսել։ Չէ, օրոգացրեք, եկեք տիկին Այդան վատ ա։ Այդա ինչ ա եղել։ Ճնշումը բարձր ա, 220։ Սպասի, հեսա դաղը տամ, Այդա։ Ճնշման տեղը վերջացել ա, չկա։ Ուրեմն ոտքերը տակ ջուր կդնենք։ Հա, ես էլ լիմոնով ջերմուկ պատրաստեմ մի հատ։ Չէ, երեխեք, 200-ը շատ բարձր ա, դեղ պիտի խմի պարտադիր։ Ռոզա, հանգստացիր, հա։ Ես գնում եմ դեղատուն գամ։ Ես էլ կգամ քեզ հետ։ Այս ժամին ոչ մեկդ ոչ մի տեղ չգնա։ Ձյան դու մնա աղջիկների ու Այդայի մոտ, որովհետև Աստվաշյանի կարող է շտապօգնություն կանչելու կարիք լինի։ Ես կգնամ, արագ կգամ։ Ավելի լավ է ես մի հատ զանգեմ Վլադին, համ թող գա, համ էլ դեղը կբերի։ Չէ, պետք չի։ Հա, իրոք պետք չի անհանգստացնել Վլադին։ Տեղատունը մոտ է, ես ու Ռոզան կգնանք, կգանք։ Այսքան խոսալու տեղը ես արդեն գնացել եկել եի գնացի։ Այդ լավ է, ինչի ոտացար։ Այ շաշ գյուղացի, ասա է, որ իման լավ չես իման, ինչ ես մեջ են գնում։ Պաստորին հետ քամուսիններ, ա։ Պապ, դու էլ ես իրան տեսել ստեղ։ Պահ, դու էլ հոչ ասիր, իբր մի նենց աշկուն է, որ տեսնեմ, հատրպ տի իշեմ, ա։ Հելեն, շատ ես լարվում։ Ոնց չլարվեմ, ախր Սաքոն ինձ զգուշացրել էր, որ Արամը արդեն կասկածներ ունի։ Ու դու էլ չէիր մտածում, չէ՞, որ ինքը այսքան մոտ կլինի ճշմարտությանը։ Չէ, չէի մտածում։ Դե ուրեմն, Ազիզ ջան, պետք է ոչ թաքնվեիր, ոչ էլ… Հիմա արդեն վախենում եմ, Արամը հաստատ ինձ չի ների, ինձ իմ ես լռության համար։ Դե ուրեմն, քանի ուշ չի, քո մասին պետք է հայտնես, ես լավ հոտարություն ունեմ ու մարդկանց տեսակ արագ եմ ճանաչում։ Նա հանձնվող ու հետ նահանջող տղա չի։ Պապի, հերիքա ճնշում գործադրես։ Ճնշում չեմ գործադրում, օգնում եմ կողմորոշվել, ես կյանքում բոլորը պետք է կարողանան կողմորոշվել։ Ես երևի Սաքոյին ասեմ, որ որոշ ժամանակ չգա այստեղ։ Հեսա կվիրահատվես, շուտով վիրահատությունդ կլինի ու կգնաս համ ամուսնուտ մոտ, համ էլ ընկերներիդ։ Լավ, ես գնամ հետ ներեխուն նայեմ, սովորություն ունի, գիշերները բացումա, հիմա էլ չմրցի։ Պապի, դու հետ տղուն արդեն գիտես, դեմքով ճանաչում ես, հանկարծ որ մյուս անգամ էլի հայտնվի, չգցես հետևիցդ ու բերես տուն, միատ էլ ելերինացես սեղանդիր։ Թորս է, մերնեմ սրտին, պապը բնավորություն ինչ լավ գիտում, մերնեմ սրտին։ Ես ինչ անում արա։ Արա դուք ու գիշերվա երես չեք։ Գիտե իրեն են սպրծար հա մեզնից։ Ասիր բան չունես մեզ տալու, վսյո։ Երես էլ ասենք նենց ոչ եղել էլ ոչ էլ էլի։ Արա ինչ կլնի, յան տվեք էլ ինձնից։ Գլուխը տուզում ես պրծստես մեզանից։
Է դուք պետք է մտածեք գլուխները տիզնից ազատելու մասին։ Թե չէ որ գաշվել եմ ինչա, վրեկներովդ կանցնեմ արա։ Իսկ հիմա հաջողություն։ Կարամ հասկանամ ինչ ես անում։ Չես ճոկում, ինչ եմ անում։ Հաղցնում եմ քեզ։ Ինձ հենց հիմա կամ իջացնում ես, կամ էլ տուն ես տանում։ Դու ինձ մի ասա, ես ինչ անեմ։ Ես քեզ կտանեմ, բայց ոչ թե տուն, այլ ես գիտեմ թե ուր կտանեմ։ Հա, համել աղջիկ ջան, ինչ ես ընկել ես ժամերին փողոցները։ Ինձ տուն տար, ես պիտի շուտ տուն հասնեմ։ Լավ, մի հիստերիկացի, հանգստացի։ Կարեն, խնդրում եմ, ինձ տուն տար, ես դեղատուն եմ եկել, որովհետև Այդայի համար պիտի դեղ առնեի, ճնշումը շատ բարձր է, պիտի արագ գնամ տուն հիմա։ Կյանքս, աղջիկները ինչ պետք է կանեն հանգիստեղի, հաստատ Այդային բան չի լինի։ Գիտես, ինձ թվում էր, որ մեր փոքրիկը իր ծնունդով այս տանը իրավիճակ կփոխի։ Եա, ինչի՞ չի փոխվել Ռուզան ջան։ Փոխելա երևի, մենակ ինձ ու քեզ մոտ։ Հերիք, արի։ Արտաշ, ես սպասում եմ, որ Կարենը խելքի կգա ու կգիտակցի, որ ընտանիք ունի, կստապվի։ Ռուզան ջան, քեզ թվում է Կարենը չգիտի, որ ընտանիք ունի։ Դու հիմա կատակի ես տալիս, բայց ես իրականում մտահոգված եմ մեր երեխեքի ապագայով։ Ես քեզ խնդրում եմ, Ռուզան ջան, ինձ էլ մի մտահոգ էլի։ Ծնող ենք, պիտի ինչ-որ մի բան անենք, որ մեր երեխեքին օգնենք, թե չէ։ Ռուսան, դու այսքան ժամանակ չհասկացար, որ այն ինչ-որ մենք ասում ենք, իրանք ոչ մի բան չեն ընդունում, իրանք ապրում, անում են ինձ, ոնց որ իրանց հարմար է։ Ես մի բանում արդեն կամաց-կամաց համոզվում եմ, որ Կարենը հասցնելու է նրան, որ Արմինան մի օր երեխուն վերցնի ու գնա ու վերադարձ։ Լավ էլի, Ռուզան ջան, հերիքա էլի, հերիքա լրի էլի, ես քեզ խնդրում եմ, այդքան ասեցինք, այդքան խոսեցինք, ինչ փոխվեց, ոչ մի բան չփոխվեց, ոչ լսում են, ոչ ուզում են լսեն։ Ես որոշել եմ ես ամեն ինչից ձեռքերս լվամ հետ կաշվեմ։ Այվ մենակ հիվանդանոցի չլնի, ես ընդհանրապես հավես չունեմ, հիվիճակի չեմ։ Դու այնքան հրաշալի բժիշկ ես, որ ես վստահ եմ, հիվանդներդ կսպասեն քեզ մինչև լույս։ Ռուզան ջան, եթե մահի ու կյանքի հարց չլինի, ալո, ինչ ասիք, գալիս եմ։ Ինչ է, ով էր զանգում։ Արամինեն հիվանդանոց տարել։ Ո՞նց Արամինեն տարել հիվանդանոց։ Այ դա ո՞նց եղար։ Արդեն լավ եմ երեխեք։ Այ տիկին, Այդա ջան, ո՞նց եք լավ։ Հիմա դուք պետքա պարկեք, հանգստանաք, միչև տենանք երբ կբերի Ռոզին այդ դեղը։ Սկոկոնից թե Ռոզան ինչ եղա, ոնց որ դեղն ինքն է սարքում։ Ասեցի էլ մի գնա։ Այ տարի մի հատ էլ ճնշումը չափեմ էլի։ Դե ասում եմ լավ եմ էլի, այ։ Աղջիկ ջան, այդտեղ չի վերևա։ Շորը տղա։
Հը, ինչքան է? Իչել է, 169. Ասում եմ, լավ եմ արդեն ինձ զգում, չէ, չեք հավատում։ Տեղս չեմ գտնում այդ երեխեն, ինչ եղավ է։ Սպասեք, այդ քնածին զանգեմ, տեսնեմ ինչ եղավ։ Ախր, էս Ռոզից չէր է։ Հա, հաստատ, ինքն արագաշարժա ու հիվանդին դեղ հասցնող, այս ինչեր չհասկացա։ Չի պատասխանում։ Չէ, չի վերցնում։ Կարեն, հենց հիմա ինձ տուն տար։ Քո պահանջները ոչ լսվում են, ոչ էլ կատարվում են։ Լավագույն բանը, որը դու հիմա կարաս անես, բերանդ փակես խելոք ավտոյի մեջ քո համար նստես։ Չես հասկանում, որ երեխեքն ինձ են սպասում։ Ես էլ շատ երկար քեզ սպասեցի, բայց արդեն հերիքա, վերջի։ Լսի Կարեն, այս ամեն ինչը նորմալ չի։ Դու ամուսնացած ես ու շուտով ես էլ եմ ամուսնանալու։ Ինչ։ Կամուսնանաս, ասել էի, հա։ Կարեն, բաց թող, ի՞նչ ես անում։ Ասեմ, ի՞նչ եմ անում։ Այս անճաշակ մատանին անճաշակ մարդու կողմից տված։ Շպրտում եմ։ Տեսար ի՞նչ եմ անում։ Վայելի, դու չես ամուսնանալու։ Ո՞ր է մատանին, չկա մատանին, թռավ մատանին։ Դու քեզ լրիվ կորցրել ես, դու քեզ ոչ ադեկվատ ես պահում, հասկանում ես, որ սենց չի կարելի։ Դու ես ինձ սրանացրել, գիժ ես սարքել։ Դիաննա, հասկանում ես, որ երեխեքը ինձ են սպասում։ Դե զսպցիր, չես պատասխանել, ոչ մեկ հետ կապի չես լինելու դու, մենակ իմ հետ այսօրվանից։ Կարեն, հեռախոսը ինձ տուր, անհանգիստ են այդ մարդիկ։ Ռոզի ջան, հիմա բոլորից անհանգիստ է, դու ես, մեկ էլ ես ցավը կտանը։ Խնդրում եմ, հեռախոսը ինձ տուր։ Ես ես եմ հետ SMS կուղարկեմ, իրենք կիմանան, որ դու իմ հետ ես ու հանգիստ կլինեն, ոնց որ հին ու բարի ժամանակներում։ Էլեն, քեզ լարվել չի կարելի։ Հա, երևի շատ նուրբ եմ։ Այստեղ նուրբ լինելու կամ կոպիտ լինելու հարցը չի։ Բա ի՞նչն է։ Էլեն, դու երեխա ես կերակրում, իսկ հուզմունքն ու ապրումները բերում են կատ չլինելուն։ Լավ, կներես, էլ պատուհանին չեմ մոտենա ու չեմ սպասի, որ ամեն ժոպե Արամը կարող է դուրը բացի ու ներս մտնի։ Էլեն, կարող է ինչ-որ ներքին ձայն Արամին հանգիստ չի տվել ու սկսել է Սակոյին հետևել, բայց չեմ հավատում, որ նույնիսկ մտքի ծայրով ինքը կարող է անցկացնի, որ դու ողջ ես, որ կաս։ Սակոն էլ գիտի դրա մասին ու իրեն չի ասում։ Ալիկ, Սակոն ինձ ասում է, որ ոչ Արամը, ոչ աղջիկները չեն հավատում իմ չլինելուն ու իրանք ինչ-որ հրաշք են սպասում։ Այդ հրաշքը իրականում արդեն կատարվել է, նույնիսկ երկու հրաշք է կատարվել։ Առաջինն այն, որ դու ողջ ես մնացել, իսկ երկրորդային, որ երեխան ծնվեց։ Այդտեղ այս բանը, որ դու բերում ես մեր գլխին։ Ներողելի պապ։ Բա որ տան սպանը էին։ Հապես չեն սպանը, չէ։ Չնայած կուզեի մերոց լնեի։ Այ, այսենց, որ մեն թարստավել եմ կմնաս պարկաց։ Պապ դա ասա, որի տուն գնանալի։ Ձենց գտրու վերինգի, երկոր կմնաս պարկաց։ Երկոր, պապա։ Հա, լուրջ վնասվածներ չունես, բայց ես ասել եմ, որ պահեմ։ Լավ էլի, պապ։ Հիմի ինձ ասում ես, ով կամ ովքեր են եղել։ Ոխ, ես ինչ են սրսկել, կումս ընենց հատանում, ընենց հատանում։ Այդղա դերասանություն միարա, ասատենամ ով է խպել։ Հիմա չէ էլի, պապա,
Ամեն ինչ կարևոր է։ Ձեր ես առնում, Արամ։ Ով արել է պատասխան կտա։ Մի քիչ բարգի հանգստացի, ես հետո քո հետ կխոսեմ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Դու դուք բանալի ունեք։ Սա ձեր տարածքն է։ Ներկապային, սա ձեր տրամադրության տակ է և ձեր տարածքն է։ Ես եկել եմ ուրիշ։ Սուրճի ժամանակ ինչ եմ եկել, հա՞։ Ոչ, հենց ճիշտ ժամանակին եք եկել։ Միգուցե կարողանաք նաև ինձ օգնել։ Իմ ջելոց, գիտե խնդրեմ, որ տեսքիս ուշադրություն չդարձնեք։ Ինչ հարցով պետք է օգնել։ Ես եկել եմ իմանալ նախնական որքան գումար է պետք։ Գումարը կսպասի, կխմեք։ Ոչ։ Կխմեք։ Զուտ ընկերակցելու և ինձ չնեղացնելու համար։ Դուք աշխարհ տեսած և խելացի տղամարդ եք։ Շնորհակալ եմ։ Ըստ ձեզ, ես գինեմ, ում կարելի է չսիրել, ում կարելի է գրողից ուսնուարկել։ Միայն թե անկեղծ։ Ես իրոք այդքան վատն եմ։ Բարև Դավիթյանանը։ Ահա, լսում եմ, ասա։ Կարողա Ռոզայից տեղյակ լինես։ Ռոզայից։ Այս ժամին ինչի տանը չի։ Գնաց դեղատուն դեղ առներ, այդան լավ չէր զգում, բայց ահագին ժամանակա զանգում եմ, չի պատասխանում ու չկա։ Ոնց։ Իզուրել զանգեցի Դավիթին, ինքը Ռոզայից անտեղյակ էր։ Դե մտածեցինք, կարողա Դավիթին է օգնության կանչել, միասին լինել։ Դավիթը բանից անտեղյակ էր, խառնվեց իրար։ Այ Տեր Աստված, ես նորից կվատանամ, ի՞նչ եղավ այդ աղջիկը, հա՞։ Վայնաց են վախենում, կարողում եք հենայի տակ անգել։ Նորմալ բան չես կարա ասես։
Բայց դե չի պատասխանում, չէ՞ կարող է իրոք ինչ-որ մի փորձանքի հանդիպել։ Ռոզան ինձ հետ է, ես իրեն հետ չեմ բերելու, հերիքա զանգեք։ Կարեննա։ Կարաս գոնե երկու րոպե հանգստանաս, ամբողջ ճանապարհին հետս կռիվարեցիր միջև հասանք Սևան, միջև մտանք ստեղ հոգիս դուրս եկավ։ Կարեմ հասկանեմ ինձ սաղ ուժով բերելով ինչի ես հասնելու, Կարեն։ Քեզ։ Որ դու քեզ սենց ես պահում, ես սկսում եմ վախենալ։ Ինձնից վախենալ պետք չի, ես ընդամենը սիրում եմ, իսկ սիրող մարդը երբեք վնաս չի տալիս։ Ցավոք սրտի, մեր սիրո ժամանակն արդեն վաղուց անցել է։ Ամեն ինչ անցյալում է, Կարեն, վերջապես ընդունի։ Եթե ես անցյալում եմ, բա ներկան ո՞վ է։ Կապուտաչա երիտասարդը։ Հա, Կարեն, ինքն է իմ ներկան։ Ու ես չեմ պատրաստվում քանդեմ քո ընտանիքը։ Ու ընդհանրապես ճիշտ չի քո այս պահվածքը, որովհետև դու քո ընտանիքին թողել ես ու ընկել ես իմ հետևից։ Ոնց որ չէր կարելի ինձ գրողիցոց ուղարկել, իրեք օր ամուսնացած լինելով։ Հա, սխալվել եմ, ու դա նորմալ է, որովհետև ես էլ եմ մարդ ու սխալվելու իրավունք ունեմ։ Բայց ամեն սխալ ուղղելու հնարավորություն պետք է ունենա։ Կարեն, մի արա։ Ես պիտի քեզ ապացուցեմ, որ քո ներկան էլ, անցյալն էլ, ապագան էլ ես եմ լինելու։ Thank you.